Ես նոր չէ որ պիտի ասեմ ինչի համար եմ որոշել առաջադրել իմ թեկնածությունը եւ այսօր մեծ հաշվով չեմ էլ պատրաստվում ներկայացնել, թե ինչ ծրագրերով եմ մասնակցում այս ընտրություններին։ Քարոզարշավի շրջանակներում ես ունեցել եմ հնարավորություն բոլոր գյումրեցիներին ներկայացնելու իմ նախընտրական ծրագրերը, գաղափարները, թե ինչի համար եմ առաջադրվել Գյումրու քաղաքապետի ընտրություններին, առաջադրել իմ թեկնածությունը, եւ այդ ամեն ինչը, ինչպես երևաց, այսօր բավականին լուրջ ազդեցություն է թողել եւ այսօրվա այն ամեն ինչը, ինչ որ կատարվում է Գյումրի քաղաքում, դրա վառ ապացույցն է, եւ ես առիթ կունենամ դեռ դրա մասին խոսելու։ Այսքանը։